Էլի փորձելու ենք Carrefour-ից համովություններ։ Եկեք սկսենք այս մեկից, ես շատ եմ սիրում թթվաշ ինչ-որ կոնֆետներ, իսկ այստեղ գրված է, որ սա էքստրա թթվաշ է։ Բացենք։ Ներսում կան այսպիսի կոնֆետներ, ընդհանուր արժեքը 550 դրամ ու եկեք փորձենք։ Ունի այս տեսքը։ Չէի ասի, որ էքստրա թթու է, բայց շատ համով էր, ուներ կոլայի համ ու գնահատում եմ 10-ից 7։ Եկեք հաջորդը փորձենք այս սոկը, արժեքը 200 դրամ։ Այստեղ ունի այսպիսի ձողիկ, որը պետք է պոկել։ Ու այստեղ հատուկ անցք կա ձողիկի համար։ Համով չէր։ Խաբեցի, համով էր։ Մուլտիֆրուտ է, գնահատում ենք 10-ից 7։ Հաջորդը եկեք փորձենք սա, Oreo է, բայց Apache-ից։ Արժեքը 180 դրամ, ներսում 4 հատ է։ Ունի այս տեսքը ու եկեք փորձենք։ Բատիկը չէր, 10-ից 8։ Շատ Oreo-ից հեռու չգնանք, հաջորդը եկեք փորձենք սա, Alpen Gold է ելակի ու Oreo-ի համով։ Եկեք բացենք, արժեքը 390 դրամ։ Ունի այս տեսքը ներսից։ Ես այս Alpen Gold-ի ելակի համովը շատ-շատ եմ սիրում ու սա էլ հավանեցի 10-ից 9։ Ու վերջինը փորձում ենք սա։ Արժեքը 590 դրամ։ Ներսից ունի այս տեսքը։ Ամենավերևում շոկոլադի շերտ է, ներքևում ջեմ, հետո բիսկվիտ։ Լավն էր, բատիկը չէր, բայց այս տեսակ թխվածներից ավելի համովները կան։ Գնահատում եմ 10-ից 6։ Իսկ մեկնաբանություններում փորձեք գուշակել, թե այսքանի համար ինչքան էի վճարել։ Համով ու Oreo-ով, Oreo-ով, Oreo, Oreo, գծիկ ով, Oreo-ով։